Մեծ կար
կառույցների ներկայացուցիչներ, որպեսզի իրանք կարողանան իրար հետ քննարկելով ժողովրդին ներկայացնեն, թե այդ քայլը իշխանապետությունից հետո ոնց է կատարվում։ Ինչ միանալու դեպքում Ղարամայի հայտարարությունից բացի, որը այդ միշտ էլ ժողովրդի հետ է եղել եւ դեր է ուշադրություն եք դարձրել եւ հոգեորականները միշտ ելույթ ունեցել են։ Ցուցակը պետք է ժողովրդի հետ քննարկվի, ներկայացվի նրանց։ Աննա Հանոկյանը տարբեր շրջանակների կողմից նշվում է, որ դիմությունը դրսի ուժերի հրահրումով է այսօր փորձում։ Դրսի ուժերի մասնավորապես ակնարկում է նաև Ռուսաստանի մասին, որ նրանց միջոցով է փորձում ներքաղաքական անկայունություն հրահրել։ Բայց դուք պարզ տեսնում եք, որ երկրի ղեկավարությունը գտնվում է օտար ագենտների ձեռքում։ Հիմա ինչ ագենտների մասին եք խոսում։ Այն ինչ որ կատարվում է Հայաստանում, դա արեստական է, այն որ ժողովուրդը բորբոքված է Արցախի հանձնումով, դա դրսից է կազմված։ Դժգոհությունը բնական դժգոհություն է, իսկ ընդդիմադիր գործիչների մեջ կան շատ տարբեր քաղաքական ուղղություններ, կան որ պրոռուսական են, կան հակառուսական, արևմտյան եւ այլն։ Ես հիմա այդ հարցերը չեմ ուզում քննարկել, որտեղ մեզ հիմա մեր արժեք քննի է դրված ուղղակի Նիկոլի Ծալվարդ։ Բայց կարծում եմ այս դեպքերը բերեցին նրան, որ մարդիկ հասկացան մի բան։ Ժողովուրդ, ես ուզում եմ, որ դուք մի բան հասկացեք, ոչ մի երկիր մյուս երկրին դիտավորյալ վնաս կամ օգուտ չի բերում, ոչ բարեկամա, ոչ թշնամիա։ Ինքը իր քաղաքականությունը իրականացնում է, երբեմն քեզ օգուտ է իրականությունը, երբեմն վնասակար։ Նույն վիճակում դուք ունեք։ Հանդիպումն ինչու էր իմ ամիս լուր պաշարված Արցախի արցախցիների, երբ որ դրանց հումանիտար ճգնաժամը էներգետիկ ճգնաժամը։ Ես ընդդիմությունը չեր լրում, ես բազմաթիվ հոդվածներ եմ կարդացել եւ Facebook-ում եւ ամենտեղ, որտեղ եւ լրատվություն եւ հերոստատեսություն, որտեղ այդ հարցը բարձրացվում էր, քննարկվում էր, տարբեր կուսակցություններ արտահայտում են։ Ես մի քանի անգամ հոդված եմ գրել այդ հարցերի։ Բայց ամեն մի հարցը չի բերում հանրահավաքների եւ ժողովրդական շարժման։ Հիմա ձեր տեխնատիկությունը քննարկվելու է հնարավոր դարձել։ Ես չեմ կարծում, բայց ես ոչ մի այդպիսի հավակնություն չունեմ, բայց նա ես գտնում եմ, որ երեք նախին նախագաներից ոչ մեկը պետք է Հայաստանի ղեկավար չլինի։ Չէ, ես գտնում եմ, որ ամեն մեկը իր դրականներն է արել, իր բացասականներն է արել, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, եւ Ռոբերտ Քոչարյանը, եւ Սերժ Սարգսյանը իրենց ժամանակի տեղ է ունեցել եւ զարգացում, եւ կոպիտ սխալներ, եւ անարդարության էլեմենտներ։ Մենք ուզում ենք գնանք առաջ։ Առաջ գնալու համար նախին ղեկավարներին վերելը ճիշտ։ Բայց ոչ մի մեծ փոշ միջոց կա, ոչ միջոցների են դիմել, հնարավոր է նահանջել, ոչ միջոցների զանգակ։ Բայց կնահանջենք։ Դա լավ պիտի մեռնենք կամ գնդակ առեն։ Ես օրինակի գիտեք ինչ, եթե դու գիտես, որ երկրի համարը այն առաջի Ղարաբաղյան շարժման ժամանակ ես Ղարաբաղ կոմիտեի ների ղեկավարում, ու երբեմն մտածում էի, կարողա ես ինչ որ մենք անում ենք, ինչ որ մի հատ վնաս բերի մեր երկրին։ Բայց հետո ինքս ինձ հանգստացում է, ասում է, որ երկիրը տարածք չի կորցնի, մարդիկ մաքսիմում ինչ պետք է լինի, սովետական բանակը մտնի Ղարաբաղ կոմիտեի անդամներին գնդակ արի։ Ինչ մի կորուստա դա Հայաստանի համար։
Այսինքն, երբ որ դու ես պայքարով զբաղում ես ոհանուն հայրենիքի, այդ ձերբակալություններ, կյանքի կորցնելը, դրանք առանցապես քննարկելու բանը չեն, ինքն իրան ենթադրում։ Ուրիշ բան թե դա իմաստալիցա թե ոչ։ Հանրահավաքի մասնակիցները հատկապես ասում են, որ որևէ կոնկրետ հստակ քայլեր չեն իրականացում, այսինքն իրենց խոսքով որոշակի ուղղակի հայտարարություններ են արվում եւ հմտավախություն ունենք, որ այդպեսով կարող է ժողովուրդը ուղղակի բայց դուք չեք տես մի երեքվա քայլերը, որ ամբողջ քաղաքը պարալիզացված է, դա քայլեր թե քայլք են։ Այն որ հանրահավաքից հանրահավաքությունը հսկական քանակով մեծանում է, դուք դա չեք համարում միջև քայլ։ Գիշերը տուն չգնալը արդյունք չի բերում, մարդիկ հոգնում են ու պարտադրել մարդկանց, որ գիշերը մնան, հա կարող է մի 100-200 հոգի մնա։ Այս պայմաններում էլ այդ 100-200 հոգին ավելով տեղը մեր ժողովրդի ինչ-որ հատվածի վտանգ են ենթադրում։ Ես ինքս միշտ դեմ եմ եղել գիշերները մնալու, բացի վերջի վճռական օրերից։ Միշտ կարող է լինեն վերջի վճռական օրեր, որ պետք է գիշեր ցերեք։ Միշտ կարիս է կառավարության արշավ եւ Նիկոլ Փաշինյանը ներսում չէ այս պահին կառավարության շենքում։ Ինչ կոչով հայտարարությունը կարծես նա այդ բանը պետք է իհարկե փորձել անել, բայց ռուսիկանությունը շատ ավելի շատ է, քան այն ժողովուրդը, որ ցեղ հավաքված է։ Հիմա մեջքիս հետևը չեմ տեսնում, ժողովուրդը շատ հավաքվել է դեպի, բայց ես ռուսիկանության պայմաններում ռուսիկանության հետ կռիվ անել ճանապարհ բաժնելու համար չեմ տեսնում իմաստալից է, բայց չեմ բացատրում, որ տարբեր հատվածներ այդպեսի որոշում կնա։ Մենք հիմա այստեղ կոմիտեի անդամներով այստեղ ենք, որտեղ եկանք իրադրությունը տեսնենք եւ լրացուցիչ որոշումներ ենք ունենք։ Ներա, բնականաբար։